Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում Աստվածանունդն է։ Նոր կյանք եւ նոր շունչ ստացած Աստվածանունդը մեկնարկում է իր նոր եթերաշրջանը, որը էլ ավելի հետաքրքիր ու հագեցած է լինելու։ Այսօր ես իմ նկարանող խմբի հետ մեկնում եմ դեպի Ալապարս, այնտեղ է բնակվում մեր այսօրվա հոբելյարը։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում Աստղածնունդն է, ես Արայք Համբարձումյանն եմ, ով շատ է սիրում ներկա գտնվել տարբեր ծննդյան երեկոների և ներկացնել ծննդյան օրվա բոլոր մանրամասները։ Այսօր մենք ուղևորվում ենք Կոտայքի մարզի Ալապարս համայք, որտեղ էլ բնակվում է Արցախյան վերջին պատերազմին մասնակցած Գևորգ Ալոյանը։ Այսօր Գևորգի ծննդյան տարեդարձն է, և Աստղածնունդը սիրով կներկայացնի Գևորգ Ալոյանի ծննդյան օրվա բոլոր մանրամասները։ Գնում ենք Ալապարս, գնացինք։ Շատ լավ ձյուն է եկել։ Օպերատորս թողում է նա, ես գնացի։ Ալապարս գյուղը գտնվում է Կոտայքի մարզում, Հրազդանի ձախափին, Երևանից 30 կիլոմետր հյուսիսարևելք։ Նախկինում Այլաբերք, այժմյան Ալապարս համայնքում է բնակվում մեր այսօրվա հոբելյարը։ Թեև ճանապարհներին ձյուն էր տեղում, բայց մեր նկարանող խմբի մոտ օրվա հոբելյարին հանդիպելու ցանկությունն այնքան մեծ էր, որ չնկատեցինք էլ, թե ոնց անցանք ճանապարհն ու տեղ հասանք։ Վերջապես ես Ալապարսում եմ և գտանք մեր այսօրվա հոբելյարի Գևորգ Ալոյանի տունը, հիմա մենք արդեն նրանց բակում ենք, մնում է պարզապես դուրը թակել, շնորհավորել օրվա հոբելյարին և արդեն բոլոր իմ հարցերն ուղել հասկանալու համար, թե Գևորգը ինչ խնդիրներ ունի, որովհետև սիրելի հեռուստադիտող, մեր նպատակն է նաև մեր պատերազմին մասնակցած քաջ անվախ հերոս տղաների հարցերը վերբարձրացնել և որոշակի լուծումներ տալ շնորհիվ մեր եթերների։ Մենք արդեն Գևորգին տանն ենք հիմա, մտնենք ներս, հիմա տեսնենք, թե ով կա տան։ Բարև ձեզ։ Տան տիրոջ իրավունքով ձեր թույլտվությամբ Աստղածնունդ հեռուստանախագիծը ձեզ այցելել է։ Գևորգ ջան, ողջույն, ծնունդը շնորհավոր, ընդունիր մեր շնորհավորանքները, ես ուզում եմ, որ դու միշտ առողջ լինես, որտև ես գիտեմ, որ պատերազմի ընթացքում ստացել ես գլխի և ոտքի հատվածում վիրավորում, հիմա ոնց է վիճակը։ Նորմալ։ Հա։ Վիրահատվել ես, դեռ պիտի վիրահատվես։ Երկու անգամ վիրահատվել եմ, երրորդն է սպասվում առաջիկայում։ Փառք Աստծո, այսօր Գևորգ ապակին մամփուլում է, մեր կողքին կանգնած է և տոնում է իր ծննդյան որ ամյակը։ 29-րդ տարեդարձը։ Գևորգ, քանի օր ես մասնակցել պատերազմին։ Վիշապատ։ Որտեղ ես եղել։ Հադրութում։ Հադրութում։ Իսկ ամենաշատը ինչի մասին էր մտածում այդ օրերին։ Որ հաղթենք։ Հաղթենք։ Հա։ Շնորհակալ եմ։ Գևորգ, շատ հյուրեր եմ տեսնում ձեր տանը և շատ տաք է, ասես տաք վառարանի ջերմությունն է և ձեր ջերմությունն է։ Ինձ ներկայացրու, ովքեր են այսօր քո տանը։ Մոր քույրիս տղանա, Զինակից ընկերս է, ընկերներս են, փեսասա, տատիկ, պապիկ, մամա, քույր, մեծ ընտանիք, հայկական, ավանդական մեծ ընտանիք, գումարած նաև քո ընկերները, քո մարտական ընկերը, տատիկ, պապիկ, այն հրաշքը ում բալիքն է։ Քրոջս երեխանա։ Քրոջս երեխանա։ Գնացինք առաջ, նախ ես ուզում եմ նշել, Գևորգ ջան, որ մեր այցը այստեղ Ալապարս գյուղ և ձեր տուն կազմակերպելա քո քուրիկը, Արմինե ջան, ողջույն։ Ողջույն ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն, դուք։ Մենք շատ լավ ենք, որովհետև արդեն ձեր տանն ենք, նախ շնորհակալ ենք, որ դիմել եք մեր նախագծին։ Սիրելի հեռուստադիտող, պետք է նշեմ, որ Աստղածնունդը առաջիկա իր եթերների ընթացքում ներկայացնելու է Արցախյան պատերազմին մասնակցած մեր քաջ անվախ հերոս տղաների ծննդյան տարեդարձերը։ Ինչ կմաղթես եղբորդ։ Նախ ուզում եմ շնորհավորել իմ հերոս եղբորդ ծնունդը։ Աստուն շնորհակալ եմ, որ ինքը մեր հետ է, որ հրաշքով փրկվել է, ամենակարևոր ու ամենամեծ երազանքը իմ, որ իմ եղբայրը շուտ ապաքինվի։ 29 տարի և դեռ չես ամուսնացել։ Սիրելի հեռուստադիտող, այս դեպքում, ինչպես ասում են, վազող տողով հայտարարություն, մեր հերոսը Գևորգը
դեռևս ամուսնացած չի, նայեք, սիրուն, տեսքով, սիմպատիչն ինչպես ասում են, երիտասարդ է, անվախ, քաջ, փնտրում է իր երկրորդ կեսին։ Գևորգ, ես ուզում եմ քո մարտական ընկերոջ հետ խոսենք, հա՞։ Սերոժ ջան։ Սերոժ ջան, բարի ողջույն, ո՞նց եք։ Լավ, շնորհակալ։ Սերոժ ջան, դու քանի օր ես մասնակցել պատերազմին։ 32 օր։ Ոնց է քո վիճակը, առողջ ես։ Փառք հասա, առողջ եմ։ Այդ պատերազմի ընթացքները, դժվար պահերը, որ ասենք հուզում էինք, մտածում էինք, Սերոժը օգնել է, փրկել է քո կյանքը, դու այդպես ներկայացրեցիր, կպատմես ոնց եղավ դա։ Տենց մի քիչ վիրավորելուց հետո աչքերս բացեցի, տեսա որ մուխա բան չի երևում, ոչ մեկի, գոռացի, տղեկին եկան, հասան, քաշ տալով հասցրեցին տեղ։ Ճիշտն ասած հենց այդ պահին, որ դա արկ ընկավ, մի քանի վայրկյան ոչինչ, սև մուր, ուղակի սև մուր, պահիտակ մենք էլ աչքերներս փակում ենք, որտեղ վնասակար էր, հետո Գևորգից ինձ զգացի, որ կողք չի Գևորգը, Գևորգ իրաձենից զգացի, մի քանի վայրկյան հետո, երբ որ բացվեց, այս սկսեցինք տենալ արդեն, զգացի, որ Գևորը հարնաշաղաղ, պլաշը պալատկեն քաշեցի տակիցս, փռեցի, ու Գևորին քաշեցի սենց մի կերպ, հրեն, մի հոգի եկավ հետս մեր զինվորներից, ու սկսեցի կան միջապես այդ խրամատից մի կերպ սողեսող հանել, այդ պահերը ես մի, ասենք տևելա մոտավոր մի ժամ այդ ամբողջ գործողություն, բայց ես հիշում եմ մի քանի վարկյաններ եմ հիշում։ Հետո քանի օր հետո արդեն Գևորգին հանդիպեցիր։ Դե Գևորգին հանդիպեցի արդեն նոյեմբերի 2-ին, երբ որ եկել էինք արդեն այսպես ասած հերթափոխի, որ պետք է նորից գնայինք, պատերազմը ավարտվեց, էլ հետ չգնացինք։ Դե մի քան օր հետո Գևորը մի քիչ էլ ապաքինվեց, ես էլ մի քիչ ավելի տենց կարգավորվեցի, ես էլ չէի կարում քայլեի, ճիշտն ասած, ու հետո տենց հանդիպեցինք։ Գևորգը 29 տարեկան է, այսօր մենք նրա տանը, նրա հետ միասին նշում ենք իր ծննդյան տարեդարձը։ Գև ջան, ես ուզում եմ, որ ներկայացնես, ով է կանգնած քո դիմաց։ Իմ մայրիկն է։ Սիկին Մարինե ջան, ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Ինչ կմաղթեք ձեր տղային։ Ես իմ տղային կմաղթեմ առողջություն, ամենակարևորը։ Ինչ ապրումներ ունեիք դուք այն օրերին, երբ որ ձեր տղան գտնվում էր առաջնագծում։ Շատ վատ, չգիտեմ։ Ինչը ձեզ ուշ տվեց։ Աստված ինձ ուշ տվեց։ Արկաս։ Աստված։ Եվ որ լսեցիք, որ Գևորգը վիրավորվել է, ով ձեզ ասաց այդ լուրը և ինչ տեղի ունեցավ։ Գևորգը ասաց, Էրեբունի հիվանդանոցում էր արդեն։ Հենց ինքնա զանգել, ասել, մամա ջան, ես Էրեբունում եմ, կարող ես գալ։ Այդ ժամանակ չեմ հիշում ինչ եղավ, հետո ինձ որուշքի բերեցին, ասի Աստված ջան, ինձ ուշ տուր, ես պետք է հասնեմ Գևորգիս։ Եվ հիմա մեր հոբելյարը կներկայացնի, թե ով է կանգնած իր կողքին։ Մորքուրիս տղանա և ինքն էլ է մասնակցել։ Պատերազմին։ Այո։ Բարև ձեզ։ Անունս Մերուժանա։ Մերուժան ջան, շատ ուրախ եմ, հաճելի է ձեզ հետ շփվելը, ծանոթանալը, և մինչ կզրուցենք պատերազմից, ես կուզենամ, որ հիմա դու շնորհավորես քո եղբոր ծննդյան օրը։ Նախ ասեմ, որ նմանապես ինձ էլ է շատ հաճելի, որ դուք այսօր այստեղ եք։ Ես շնորհավորում եմ Գևորգի ծննդյան տարեդարձը, ցանկանում եմ իրան առողջություն, ամենակարևորը, լիքը հաջողություններ իր կյանքում, ազնական կյանքում ինևս հաջողություններ, ու դե բոլորի ցանկությունը։ Իհարկե։ Իսկ դուք ամուսնացած եք։ Ոչ, ամուսնացած չեմ։ Նայեք, մի հոգի էլ, վազող տողերը շատանում են Աստված ծննդի եթերում։ Դուք, երբ որ իմացաք, ձեր տղան գնում է առաջնագիծ, հպարտություն էր ձեր մեջ, թե ներքին վախերը։ Իմ մեջ հպարտությունն էր, ամենաառաջինը ինքը ինձանից առաջ ընկավ, ես ի ուզում գնայի, դե նենց ստացավ,
մեզ ինքը չի էլ ասել, որ ես գնում եմ։ Ճանապարհին արդեն զանգեց, ինձ ասա, որ ես գնում եմ պատերազմ։ Շուտով ձեր քրոջ, եղբոր, սիրացիակի կամ մի գուցե ընկերոջ ծննդյան տարեդարձն է և մտածում եք ինչ անակնկալ մատուցել, մենք պատրաստ ենք ձեզ օգնել։ Աստղածնունդ հեռուստանախագծի ստեղծագործական թիմը, ելնելով արտերկրում և Հայաստանում բնակվող բազմաթիվ հեռուստադիտողների առաջարկներից, ուշադրություն, պատրաստ է նկարահանել և հեռարձակել հենց ձեր ծննդյան տարեդարձերը։ Պարզապես մնում է հավաքեք նշված հեռախոսահամարը և անակնկալը պատրաստ է։ Աստղածնունդը շուտով կլինի նաև ձեր տանը։ Մեր նախագծի կամավոր Լուսինեն, գիշերը չի քնել, այս տորտն է պատրաստել և պետք է նշեմ, որ սելի հեռուստադիտող Արմինե ջան, Լուսինեն այլևս այսպես երթվել է, որ քանի զինվորի մենք նկարենք, ինք հետքան տորտը թխելու։ Մեր շատ սելի տիկին Անահիտը իր կոլեկտիվին հավաքեց, համախմբեց, նրանք շատ ոգևորվեցին մեր նկարահանման այսօր նկարահանման հետ կապված, և նրանք ձեզ են փոխանցում նաև այս գումարը, որպես ծննդյան նվեր։ Շնորհակալություն տիկին Անահիտին և իր գործ ընկերներին, որովհետև նրանք մեզ հետ են, մեր ողջունել են մեր մտահղացումը և այլևս նրանք նույնպես կլինեն միշտ մեզ հետ և մեր վիրավոր տղաների կողքին։ Տիկին Անահիտ, շնորհակալ ենք ձեզ, ձեր գործ ընկերներին նույնպես, որովհետև ձեր գլխավորությամբ է այս ամբողջը տեղի ունեցել։ Եվ ինձ կասեք, որ ծննդատանը ծնվեց Գևորգը։ Չարեն ցավանի ծննդատանը, տերնտեզի օրը, գնացել էի քուրիկիս տերնտեզ, չէ, մեծ տղա էլ ունեմ, 90 թիպ տղա ունեմ, գնացինք տերնտեզ քրոջս, ընդեղ ասեցին եկեք, որ կրակ վառենք, ընդեղ արդեն Գևորգ ուզում է շուտ ծնվել, գնացինք, Չարեն ցավանը ծնվեց Գևորգը, Չարեն ցավանը ծննդատանն է ծնվել։ Իսկ ով է որոշել անունը դնել Գևորգ և ինչու։ Գևորգ իր պապան ա որոշել, որովհետև իր պապիկի անունն էր։ Իսկ բնավորություններով նման են պապիկն ու Գևորգը։ Ոչ։ Պապիկ, ինչ կմաղթեք ձեր թոռնիկին։ Ես իրան առողջություն եմ ցանկանում։ Եվ այս տրենդից անցավ հաջորդը իրանն ա։ Ահա, ամուսնացում ենք, չէ՞։ Հա։ Դե իմա դա շնա, իմա ծարդ, դե Գևորգ անունը զատե անմահա, մարսպետունի, յա։ Բա։ Ես ցանկանում եմ առողջություն, իրանը կարևոր է։ Ապրեք, պապիկ ջան, ձեզ էլ առողջություն։ Որ շարքեր մտնի էլի հիմա ծարված։ Ու շուտ ամուսնանա։ Ահա։ Ձեր մանկությունը իրար հետ անցել, թե ամեն մեկը ձեր ընկերներն եք ունեցել, ձեր մանկական խաղերն եք ունեցել։ Նախ ասեմ, որ ես այս ամենքի չեմ, ես Բժնի գյուղից եմ, ու այն ամեն մի հնարավորության դեպքում մենք փորձել ենք հասկանալ իրար հետ, որովհետև տարիքային համերը հասակակիցներ ենք, ու միշտ իրար հետ շատ լավ հասկացել ենք ու շատ լավ ընկերներ ենք եղել ենք ու կանք։ Գև ջան, ներկայացրու, ովքեր են կանգնած ինձանից զա։ Ընկերներս են։ Մանկության, թե կյանքի, ընթացքում մի հոգին էլ մարտական ընկերներիցը։ Ով է մարտական ընկերը։ Գևորգը։ Գևորգ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Գևան։ Գևան ջան, քան տարի է որ ընկերություն կա, ձեր ընկերությունը կա։ Մեր ընկերությունը մոտավորապես երևի 20 տարի։ Իսկ ընկերական վեճեր լինում են։ Դե բնական է, ընթացքում լինում են, բայց կարևորը վեճը, չի կարևորը որ շուտ հարթվում է այդ ամեն ինչը։ Ու բացի մեր ընկերական կապը, ունենք բարեկամական կապ էլ։ Երկուսը մեկում էլ, հա։ Ինչ կմաղթեք Գևորգին։ Գևորգին կմաղթենք իրան քաջ առողջություն, ամենակարևորը, որ այլ նման բաների միջով չանցնի։ Ու հետագա կյանքի մեծ հաջողություններ իրան, որովհետև չափից ավելնա տեսը։ Ու ցանկանանք իր նույն մարտական ընկերներին նույնպես առողջություն, հաջողություն։ Պատերազմի օրերին, երբ որ Սերոժը գտնվում էր առաջնագծում, նա տեղեկացել է, որ լույս աշխարհ է եկել իր առաջնեկը։ Այդ ժամանակ որտեղ էիր դու, Հադրութում։ Այո, Հադրութում։ Ո՞վ քեզ տեղեկացրեց, որ առաջնեկը ծնվել է։ Եղբայրս։ Ինչ ես դերել անունը։ Հայրիկիս անունը Գուրգեն։ Գուրգեն։ Ես
ուզում եմ, որ քո բալիկը լինի առողջ, հաջողակ եւ նույն հայրենասիրությամբ լեցուն, քաջ ու անվախ տղա լինի, ինչպես որ իր հայրն է։ Շնորհակալ։ Քերի ջան, ողջույն։ Ողջույն։ Հպարտեք, որ ունեք այսպիսի անվախ եկյան, այ ինչպես ասում։ Միա չի, շատ են դրանք։ Մեր ուժը սա, Գևորը սա, տղե սա, ախպեր զինվորական։ Ձեր տղան էլ է մասնակցել։ Իմ տղեն զինվորական ախպեր։ Ամենակարևորը ցանկանում եմ, որ ես երեխեք էլ այդպես բան չտենան։ Եթե դա մեր ցանկությունն է, դա որ մեր երեխեք համորցան կլինեն։ Ինչքան ժամանակ է, որ ճանաչում եք ուզում։ Մի 6 տարի երևի արդեն։ 6 տարի գնա։ Իսկ ինչ կմախտես։ Կմախտեմ ամենակարևորը առողջություն, որտեղ ամենակարևորը առողջությունն է, որ առողջությունը լինի, ինքը կարա իր նպատակներին հասնի։ Ինչ կմախտեք ձեր տղային, որովհետև Գևոր Քիցեն այնտեղ տարեդարձն է եւ այդ առթովա Գևոր ջան, որ մենք հիմա ձեր տանն ենք։ Տեսնենք, դեն գիտեմ, որ պապան ասելու է ամուսնացի, էդի գիտենք։ Մյուս մախտանքները։ Մեր մախտանքները ամենաառաջնային ես ցանկանում եմ իրան առողջություն, շուտ ապաքինվի, վերակազմավորվի, մտնի իր ունակ, իր ասենք բնական կյանք, ընթացքում էլ ցանկանում եմ, որ ամուսնանա, ամենակարևորը իմ երազանքը։ Ես մի վարկյան էլի ներողություն, ես շուտ եւ կարողա դու ընտրնիկներ, շատ թորնիկներ եմ ուզում, ամենակարևորը շատ թորնիկներ ունենա, որ ես ինձ առողջ զգամ, լավ զգամ, թորնիկների հետ զբաղվեմ։ Ամենակարևորը ձեզ ցանկանում եմ ձեր եթերում առողջություն, հաջողություն, միշտ լավը։ Շնորհակալ եմ։ Մենք դեռ Գևոր քենց տանն ենք, մի ամբողջ օր անցկացնելու ենք լավ տրամադրությամբ, որովհետև մեր այսօրվա հոբելյարը պատերազմի օրերին եղել է առաջնագծում, որ մենք այսօր ժպտանք։ Մանկությունը հիշում եք ձեր, շատ եք վիճում, կռվում։ Ո՞վ էր, ում ծեցում։ Դե տան փոքրն եմ եղել։ Այն որ ինչ արել են, այն որ սենց ասաց երես են տվել, միշտ ես անում էի ամեն ինչ, կռիվը գցում էի ու ասում էի իրանք են մեղավոր։ Գևորքի հետ շատ-շատ ենք կռվել, այն որ չափից դուրս, մեծ եղբորս հետ այդքան չենք կռվել։ Որ դեռ ձեզ ավելի շատ պաշտպանում, թե մեծ եղբայրը։ Մեծ ավելի շատ էր պաշտպանում, ճիշտ է, Գևորն էլ ես չի ասենք, չի պաշտպանել, ուղղակի մենք չափից դուրս ենք կռվել։ Գևորք, քեզ համար այս ապրածդ 29 տարիները քեզ ինչ տվեցին եւ քեզից ինչ տարան։ Ձանից տարավ իմ զինակից ընկերների կյանքը ամենակարևորը, որ չէի ուզի դա լիներ։ Դա կորսեցի ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ կա մի նվեր, որ դու ամեն տարի սպասում ես, որ այդ նվերը քեզ նվիրեն։ Կարող է հենց ասես, հա, Արայիկ ջան, ես սպասում եմ, որ մյուս տարի իմ ծննդյան օրը ես ամուսնանամ։ Դե դի բնականաբար։ Խոստացել եմ սաղի, որ 30-ամյակի պիտի ամուսնանամ։ Ցանկանում եմ, որ բոլոր անհետ կորածները, մեր ծառայողները, ովքեր եղել են առաջնագծում, իմ եղբոր նման թող վիրավոր հետ գան, մենակ թող մեզ գան, մեզ հասնեն։ Մեր բոլոր զինվորներին էլ ցանկանում եմ բարի ծառայություն։ Սատող շանակվում է աստղածնունդը, հիմա եկավ ծննդյան տարեդարձի ամենակարևոր պահը, բոլորս էլ կռահում ենք, որ դա վերաբերում է տոնական տորթը կտրելու արարողությանը։ Եվ ես մեկ անգամ նշեմ, որ այսօր Գևորգը տոնում է իր ծննդյան 29-րդ ամյակը։ Նորից ու նորից շնորհավորում ենք մեր հոբելյարին, մաղթում ենք շուտապույտ ապաքինում, որ երբ որ մոտ ապագայում կազմի իր ընտանիքը, լինի երջանիկ, վայելի սերը իր ողջ կյանքի ընթացքում։ Գև ջան, ծնունդդ շնորհավոր, ամենալավ մաղթանքները։ Ահա։ Այսինքն ուրախ, զվարթ ու շուտ ապաքինվես, Գև ջան։ Շնորհավոր։ Yeah.
Սելի հերուստադիտող այսօր այսքանը։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մեր հոբելյարին, Գևորգ Ալոյանին, իր ծննդյան օրվա կապակցությամբ մաղթում ենք շուտապույտ ապաքինում։ Եվս մեկ անգամ դիմում ենք բոլոր մեր բարի մարդկանց։ Եթե ցանկանում եք լինել վիրավորում ստացած մեր զինվորների կողքին և ձեր փոքրիկ ներդրումն ունենալով նպաստել, որպեսզի նրանք ժամ առաջ ոտքի կանգնեն և վերադառնան բնականոն կյանք, անպայման խնդրում եմ դիմել մեր խմբագրություն։ Ձեզ հետ Արայիկ Համբարձումյանն էր, գեղեցիկ տրամադրությամբ և ծննդյան ջերմ ու բարի մաղթանքներով։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ և կներկայացնենք մեր մյուս հոբելյարի ծննդյան տարեդարձի բոլոր մանրամասները։ Առայժմ